իմանալով ռեպերների առհասարակ կյանքը մեր պրոյեկտում ու ինչքան կարճա դա լինում, երբ որ նրանք մենակով են լինում, որպեսի այդ կյանքը երկարացնենք, մենք պատկերացեցինք, որ պետք է անպայման լինի վոկալ, պետք է լինի պինդ վոկալ, պետք է լինի ռեպին սազով վոկալ, պետք է լինի տաղանդավոր եւ գեղեցիկ աղջիկը ամեն ինչի մեջ, եւ պատկերացեցինք, որ դա կարող է լինել Մարիամ։